Այսօրվա դրությամբ ժամը 17-ի սահմաններում արձանագրվել է հակառակորդի հետևյալ կորուստները. Շուրջ 36 ATS, 47 զրահատեխնիկա և 400-ից ավել անվերադարձ կորուստ անձնակազմի մոտ։ Նախնական տվյալներով պաշտպանության բանակի ստորաբաժանումներն ունեն 48 զոհ, 200-ից ավել վիրավոր զինծառայողներ։ Գլուխ ենք խոնարհում բոլոր նահատակվածների հիշատակի առջև և խորապես ցավակցում ենք բոլորի հարազատներին, ընտանիքի անդամներին, իսկ մեր վիրավորներին ցանկանում ենք շուտապույտ ապաքինում և վերադարձ շարք շարունակելու իրենց սրբազան պարտքը։